թերթիկ, գցել քվեարկության խցիկներում տեղադրված չօգտագործված քվեաթերթիկների արկղի մեջ մինչև սկսվելը։ 2 րոպե ուշացումով է բացվում Գյումրու 31-ի կոտորակ 56 ընտրատեղամասը։ Ընտրողները այդ ընթացքում հասցրել էին սպասել մուտքի մոտ իրենց քաղաքացիական պարտքը կատարելու համար։ Նորմալ ընթացակ հաշվով։ Հաջողություններ։ Լրիվ կարող է։ Առավոտյան 8-ից բացվեցին Գյումրու բոլոր 82 ընտրատեղամասերը։ Ընտրողներին առավոտյան վաղ քվեարկության գալ ստիպել է ի բարօրություն քաղաքի ընտրություն կատարելը։ Վաղ առավոտյան իմ ընտրատարածքներ աշխատանքային, ուզեցա, որ առաջինը ես եղնեի ընտրողը։ Ինչ։ Իշա քաղաքի, իշա բոլորիս լավ լինելու համար։ 31-ի 56 ընտրական տեղամասի հանձնաժողովի նախագահ Աիդա Հակոբյանը նշում է, այստեղ գրանցված են 1387 ընտրող։ Ուրեմն նորմալ սկսել ենք եւ վիճակահանությամբ եւ երկրորդ նիստի արձանագրություններով, ժամը 8:00 արդեն տեղամասը բացված է, ունենք արդեն ընտրողներ։ Ուրեմն 13:56 ընտրական տեղամասում այս ունենք 1387 ընտրող։ Նորմալ ընթանում է, հենց առաջի պահից ունենք բավականին, ինչպես տեսնում եք, ընտրողներ արդեն։ Վաղ առավոտյան միջադեպեր չեն գրանցվել։ Ընտրատեղամասում քվեատուփը ըստ ընտրական օրենքի փակ է։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։